Նոր պահանջներ Բաքվից։ Ալիևը հիմա էլ ուզում է, որ Փաշինյանը պատժի այն հայերին, որոնք տանջել են ադրբեջանցիներին։ Սահմանազատման կանոնակարգն ընդունված է, խաղաղության համաձայնագրի տեքստը գրեթե վերջնական։ Բաքուն չի ստորագրում։ Արարատ Միրզոյանը Վարշավայում փակագծեր է բացել։ Սիոնիստական ռեժիմի դեմ Իրանի սրբազան պատերազմը սկսվեց, ճշգրիտ ու դիպուկ հարվածներ Թեհրանից։ 100-ավոր բալիստիկ հրթիռներ են անցել նաև հայկական թաղամասերի վրայով, մանրամասներ Երուսաղեմից։ Չեք հավատալ, ամեն Երուսաղեմի երկինքը վառած է։ Եվ պարտադիր դիտելու։ Ցուցադրության են հանվել Մատենադարանի և Մայր Աթոռի գանձերը։